Եվ ուզում եմ ավարտել այս ընթացքում, այս դահլիճում եւ դահլիճից դուրս անընդհատ քննարկվող եւ օթում պատտվող մի թեմայից, որ ասում են, որ փորձ են անում ներկայացնել, որ կառավարություն, եկեղեցի, որ եկեղեցու հարաբերությունները, հայ առաքելական եկեղեցու հարաբերությունները կառավարության հետ լավ չեն կամ պրոբլեմներ կան այդ հարաբերություններում։ Եթե, գիտեք, շատ տարօրինակ է ուղղմկոտ հայտարարություն եմ անելու, եթե եկեղեցու հարաբերությունները կառավարության հետ լավ չեն, ուրեմն եկեղեցու հարաբերությունները լավ չեն Աստծո հետ։ Եվ դա համաձայն քրիստոնեական տեսության։ Եվ ես ուզում եմ դա ապացուցելու համար մեջբերել Պողոս առաքյալի հռոմեացիներին ուղված թղթի 13-րդ համարից մի մեջբերում, որտեղ ասում է. «Չկա իշխանություն, որ Աստծուց չլինի, և եղած իշխանությունները Աստծուց են կարգված»։ Հետևաբար, ով հակառակում է իշխանությանը, Աստծո հրամանին է հակառակում։ Թող եկեղեցին ինքը իր էության, ինքը իր տեսության և ինքը իր հավատի մասին մտածի և Աստված մեզ օգնի պահպանել, զարգացնել և հզորացնել ու խաղաղություն բերել Հայաստանի Հանրապետությանը։